Իքանի ծանոցում անենք, հետո անցնենք բունյութին։ Հանուն հոր եւ որդվոյ հոգվույն Սրբո, ամեն։ Ուրեմն մի օր վեճ առաջացավ, եղբայրները ասում էին, որ քույրերն իրավունք չունեն քարոզելու, մենք գնացինք վեհապարի մոտ, Վազգեն առաջինի, այս խեղճ մարդը ասեց, ինչ որ լսել եմ հարցեր ունեք, ինչ այդ հարցը, ասենք սենց մեր, մենք խոսում ենք, որ մեր մեջից քարոզիչներ են դուրս եկել, որ լավ չի, որ կնանիկ քարոզում են, ինքան ծիծաղեց, ասեց, ով հայ եկեղեցու զավակը, տենց բաներ պոտի չասի, ինչի, ով գիտի, ուտև միակ եկեղեցին ենք, եկեղեցներից մեկ ենք, որ ունենք կարգ յուղաբերից, աշխարի ամենամեծ քարոզը որն է, ով գիտի, պատմեմ, հա, Քրիստոսը հարություն առել, երկրորդ քարոզ, ես ինչ եք եկել ողջը փնտրում եք մեռելների մեջ, դուք նայեք այսօր դրա մասին, որ մենք շատ անգամ Քրիստոսը, որ կենդանի է ու ողջը փնտրում ենք մեռելների մեջ, եւ վեհապարը մեզ սովորեցրեց, որ դա սնոտի գաղափարներ են, մենք քարոզ հասկանում ենք վեր կենանք ժամերով խոսանք, բայց նախնի եկեղեցու քարոզները երկու տեսակ էին, առաջինը կոչվում էր դավանաբանական քարոզ, ինչ էին ասում, ասում էին հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո, ամեն, սա դավանաբանություն էր, Սուրբ երրորդություն, որոնցից երկրորդ անձը Քրիստոս աշխարհ եկավ եւ նրա արյունով այսօր քարոզվում է մեղքերի թողություն, ճիշտ է, որի մասին դուք այսօր պատմեցիք, ուրեմն շատ կարևոր է, որ մենք տեսնենք, թե ովքեր քարոզեցին Քրիստոսի մահը եւ հարությունը, առաջինը Քրիստոս, ասում է, ես պետք է գնամ Երուսաղեմ, ինձ պետք է սպանեն, հիշում եք, բայց երրորդ օրը հարություն դարձան եւ առաքյալները երբեք այս բանը չէին հիշում, երբ որ Քրիստոս հարություն առավ եւ իրենք համոզվեցին, հիշեցին, որ Քրիստոսը այդ բանը անընդհատ կրկնում էր, ուրեմն ինչու էր Քրիստոսը այդ բանը կրկնում, որովհետեւ սա ավետարանի սիրտն էր, Քրիստոսի մահը եւ փառահեղ հարությունը, այսօր շատ հետաքրքիր մի քանի բան ենք ուզում սերտենք, Աստված թող ինձ իմաստություն տա, անենց ասեմ, որ ես էլ դուք էլ կարողանանք ընկալենք, դուք գիտեք, որ բարդ վիճակ էր ստեղծվել Կորինթոսի եկեղեցու մեջ, սա մեռելների հարության վիճակն էր, Պողոս սրբազան առաքյալը պարզ ձևակերպում էր տալի, եթե մեռելների հարություն ընդհանրապես գոյություն չունի, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել, եթե Քրիստոսը հարություն առել, ուրեմն մենք բոլորս մեր հերթին պիտի հարություն առնենք, եւ ամբողջ քրիստոնեության մեխը կամ էական կողմը սա է, որ մենք պիտի հարություն առնենք Աստծո զորությունով, հոգեղեն մարմնով, մեր մարմինը պետք է շոշափվի, սա տարբեր է հոգեղեն մարմին ունեցող հրեշտակներից, մեր մարմինը պետք է շոշափվի, բայց պիտի լինի հոգեղեն, սա աստվածային ծրագրի լռումն է, ես ուզում եմ այսօր մի շատ հետաքրքիր երկու տեղից կարդանք, առաջինը առաջի Կորինթացից 6-րդ գլուխ 14 տուն, եւ Աստված, որ Տիրոջը հարություն տվեց, մեզ էլ պիտի հարություն տա իր զորությունով, ես ուշադիր ուզում եմ մենք այս բառը հիշենք, այդ զորությունը պիտի ներգործի եւ Քրիստոսը հարություն պիտի տա մեզ զորությունով,
Այստեղ ես չեմ հավատում մի մարդ կա, որ իր բարեկամը չի մահացել։ Երբ որ մենք կանգնում ենք մահվան վիճակի առջև, մենք տեսնում ենք, որ մենք իսկապես անզոր ենք։ Իմ հարազատը, իմ մտերիմը մահացել է։ Պարկել է, չի շարժվում։ Նրան հարություն տալը տենց հեշտ բան չի։ Ես նոր դարձի եկել, մեր եղբայրներն ասին, Մարիամ բաջին մահացել է, կգաս գնանք երգենք։ Ես տենց բան չէի լսել, մարդը մեռել է, պիտի գնանք երգենք։ Գնացին, կանգնին կողքերը, քույրերը, եղբայրները, սկսեցին երգեր, երգել։ Մեկ էլ մեր քարոզիչը ասաթուր եղբայրը քարոզեց, ասեց, ես մամային շատ էիք սիրում, ես քեք սենց արագ-արագ տանեմ թաղեք։ Թողեք մի 10 օր, 20 օր մնա, որտեղ նեխմա։ Ես մեր Մարիամ բաջին չի, ինքը երկինքն է, ես իրա մարմինն է, որ Աստծո հրամանով հող պիտի դառնա։ Ուրեմն մենք տեսնում ենք, այս զորությունը կարևոր բան է։ Չեմ համ, երկրաշարժի ժամանակ դուք հեչ եղաք սպիտակ լեննական և այլն, մենք տեսնում ենք զորություն, մի ուժ, որ 500 հազար ընտանիքի զրկեց բնակարանից։ Երևանում մի հատ 16 հարգանի շենք փլվեց մենակ։ Եվ այդ զորությունը ուժը շատ մեծ բան է։ Բայց այդ զորությունները, որ աշխարհում կան, քայքայող զորություններ են։ Այն երկրաշարժը, մրրիկները, ջրհեղեղը, որ հիմա տեղ-տեղ պատահում են, մեկ էլ հանկարծակի ձյուն, մեկ էլ այս ձյունը սկսում է մի քանի ժամ հետո հալվել, այդ ջուրը ինչ անեն, այդքան ջուրը ինչ պետք է անեն, խեղդում է մարդկանց։ Եվ մենք տեսնում ենք, որ աշխարհում շատ ուժեր կան, բայց մեռելներից հարություն առնող զորություն չկա։ Հասարակ մրջյունը վերցրեք, լղկեք ու հետո կյանք տվեք, չեք կարա, վերջացավ։ Եվ ես զորության մասին եմ այսօր ուզում իրար հետ խոսենք, կարճ և ամփոփ կերպով։ Պիտի կարդանք Եփեսացի ուղերձը, առաջի գլուխը։ Պողոս Սրբազան առաքյալը ես Եփեսացի հավատացյալների համար ասում է, ես չեմ դադարում աղոտ քանեմ ձեր համար։ Ուրեմն մենք պիտի որպես քրիստոնյա մտածենք, որ հիմա, այսօր, Պողոս առաքյալը չի դադարում մեր համար աղոտ քանելուց, որտեղ ինքը Աստծո համար կենդանի է։ Ինչ է իր աղոտքի նյութը? Որպեսի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը փառած Հայրը ձեզ տա իմաստության և հայտնության հոգին։ Ուրեմն Քրիստոսի հարությունը մեզ տարօրինակ իմաստություն է տալիս, սիրելիներ։ Երկրորդ, իմաստության հոգու հետ մեզ տալիս է հայտնության հոգի։ Մենք մարդկանց ասում ենք, գիտեք ինչ, մենք ես բաները, որ գիտենք, մենք չենք հնարե, մենք ձեզ չենք կարզում ավետարան վարպետությամբ շինված խոսքեր հրամցնելով, որպեսի ձեր հավատքը մարդկային չլինի, հապա Աստծու հայտնությունն ենք ձեզ պատմում։ Դրա համար շատ կարևոր է, որ մեր գաղափարները եկեղեցու ծիրի մեջ լինեն։ Չլինի մենք մի քիչ դուրս գանք և հիմար-հիմար տգեղ բաներ խոսենք։ Ուրեմն մենք հավատում ենք, որ Սուրբ Հոգին, որ մենք ստացել ենք Քրիստոսի փառահեղ հարությունից հետո, Աստծո Հոգին մեզ իմաստություն է տալիս, և Աստծո Հոգին մեզ հայտնություններ է տալիս։ Ինչ պիտի անենք դրան? Որպեսի սրտների աչքերը լուսավորվի։ Հա, լավ, լուսավորվեց։ Աստված եկավ, մեզ իմաստություն տվեց, հանճար տվեց, գիտություն տվեց, Աստված մեզ հայտնության հոգին տվեց, ինչ ա սրա հետևանքը։
Սրտներից աչքերը բացվի, աչքերը բացվեց, ինչ պիտի մենք տեսնենք։ Իմանաք, թե ինչ է ձեզ կանչելու հույսը։ Հետաքրքիր բանը։ Ինչ է Աստծո մեզ կանչելու հույսը։ Աստված կանչեց Աբրահամին։ Ինչ էր Աստծո Աբրահամին կանչելու հույսը։ Աստված Աբրահամին խոստացավ մեծ ազգ անել, ճիշտ է։ Եվ խոստացավ երկրի վրա կաթ ու մեղր բխող երկիր տալ։ Երկրորդ, Աստված Աբրահամին խոստացավ իր միջոցով աշխարի ազգերը օրհնի։ Բա մեր ողորմությունը եւ օրհնությունը ինչ է։ Աստված մեզ կանչելու հույսը սա է, որ մեզ իշխանություն է տվել։ Աստված մեզ յուրահատուկ զորություն է տվել Աստծո զավակ լինելու։ Ես մի քանի օր ես բաներով նայում էի իմ կյանքը։ Ես երբեմն բաներ եմ խոսում, որ այդ իշխանությունը չի։ Երբեմն բաներ եմ անում, որ այդ իշխանությունը չի։ Ես մեծ պահքի ժամանակ ես, ճիշտը որ ասեմ, ուրիշ ձևի եմ պահքը պահել։ Ես տեսա, որ չափով չեմ ուտում։ Նաց չաղ չեմ, որ ասեք, չաղանում եմ։ Փորձեք չափով ուտել։ Ես հիշեցի ես Միացյալ Նահանգներում, երբ որ քրիստոնյաների հետ հաց ենք ուտում, սրանք ասես մեծ ափսեներ ունեն, քցում բռնում են, ես ուտենք, ինչքան ուտենք եւ այլն, դնում են ուտել, ավելորդ բան չեն ուտում։ Շատ կարևոր է չափավորությունը խոսքի մեջ, գործի մեջ, ուտելու մեջ եւ խմելու մեջ։ Մենք Աստծո դեսպաններն ենք, սա Աստվածային մեծ կոչում է, որ մենք պետք է իմանանք։ Երկրորդ, Աստված մեզ տալիս է իմաստության հոգի, Աստված մեզ տալիս է հայտնության հոգի, որպեսզի մեր մտքի աչքերը լուսավորվի և մենք իմանանք մեր ժառանգությունը այս երկրի վրա։ Շատ կարևոր մի բան, ինչ պիտի ժառանգեմ ես երկրի վրա։ Իսրայելը պիտի ժառանգեր Քանանու երկիրը։ Ես ինչ պիտի ժառանգեմ ես երկրի վրա։ Ինչ է Աստված ծրագրել, որ ես ժառանգեմ։ Էական ու կարևոր մի հարց։ Աստված ուզում է, որ ես իմ սիրտս իր թագավորության մեջ կատարյալ և ամբողջական լինի։ Նայեք հայր մերի մեջ անընդհատ ամեն օր, օրը մի քանի անգամ մենք աղաչում ենք, թող քո թագավորությունը գա, հաստատվի և տարածվի իմ սրտի մեջ, որովհետև սիրտդ եթե Աստծո թագավորությունով տարածվի, ընդարձակվի և կարողանաս Քրիստոսով գրավել այն, դու կարող ես տիրանալ այն շնորհներին, որ Աստված երկնքի մեջ պատրաստել է քեզ համար։ Հաջորդը, ուրեմն Աստված մեզ տվել է իմաստության հոգի, հայտնության հոգի, որպեսզի մենք իրեն ճանաչենք։ Եվ ես իրեն ճանաչելու ժամանակ մեր մտքի աչքերը լուսավորվի և իմանանք, իմանանք Աստծո փառքի ճոխությունը։ Եթե ասացիս ուղերձ, ի՞նչ հետաքրքիր բան է։ Դուք պատկերացրեք, հիմա ես ու դու հրեա ենք, Եգիպտոսի գերությունից դուրս ենք եկել, անապատ է, էլի, անապատում ամպ, մամպ չկա։ Գիտեք, հենց ամպը որ եկավ, անձրև եկավ, անապատում կսկսի կանաչ աճել, պես բան չկա անապատում։
Եվ դրա համար տղամարդկին շորեր են հագնում, հա, մի քանի տակ։ Մի հատ շոր կապում են, մի հատ գցում են վրեն, մի հատ մի քիչ վերև, ինչի համար, որ դիմանան այդ շոքին։ Մեկ էլ այդ ավազին, որ փչում է քամին։ Բայց հիմա դու պատկերացրես հրյաների հետ դուս ես եկել Մովսեսի հետ, ցերեկը ամպա գալի, եւ դու տենում ես, որ դա տարօրինակ ամպա։ Եվ այդ ամպը մեզ հովանի առնում։ Երբ որ գալիս է գիշերը, էլեկտրական հոսանք չկա, լար չկա, գիշերը Աստված կրակի սյունով գալիս էր այս մարդկանց մոտ։ Պաստորեն գիշերը լույս է եղել։ Սա Աստված տվել էր այս մարդկանց իմաստության հոգի, հայտնության հոգի, որպեսի Աստծուն ճանաչեն, մտքի աչքերը լուսավորվելով վայելեն Աստծո փառքի ճոխությունը։ Բայց հիմա տեսեք, թե մեզ ինչ ա տվել։ Աստված Քրիստոսով եկել է մեր սրտի մեջ ապրել։ Միշտ հիշենք, որ զատիկը 8 օր ա տևում։ Այսօր կիրակի, հա՞, մինչև եկող կիրակի էլ կոչվում է կրկնազատիկ։ Ուրեմն 8 օր զատիկը Աստված մեզ ժամանակ ա տալի, մարդկա, որ հարմար չի եղել, որ հաղորդություն վերցնի, որպեսզի այդ ամբողջ բանը կատարելության հասցնենք։ Եվ ուրեմն Աստված եկել ա մեր մեջ ապրում։ Դրսից ամպիսյուն չկա, դրսից կրակիսյուն չկա, Աստված եկել ա մեր սրտերի մեջ բնակվելու։ Ես շատ կուզեմ, որ մենք մի պահ մտածենք, որ այդ Աստված մեր մեջ ա։ Եվ այսպես մենք ապրենք մեր կյանքը այս երկրի վրա։ Պատկերացրեք, ես մի հատ բան եմ ուզում ձեզ ցույց տամ։ Ես Միքայել Էսկոմ եմ արի, Աստված հետս գալիս է։ Ես Միքայել Էսկոմ եմ արի, Աստված գալիս է Էսկոմ։ Ես գնում եմ, Աստված գալիս է, հետ եմ դառնում, Աստված գալիս է։ Շատ կուզեմ, որ սրա մասին մտածեք։ Աստծո փառքը իր ճոխությունով ապրում է մեր մեջ։ Ինչ կարա այս բանը մեզ բերի։ Պողոս Սրբազան առաքյալը ասում է Եփեսացիներին, այսքանը որ իմացաք, հիմա մի քայլ առաջ գնամ։ Դուք պիտի իմանաք, ինչ է իր զորության գերազանց մեծությունը հավատացյալների մեջ, իր կարող զորության գործադրմամբ։ Ուրեմն, Աստված մեզ տալիս է իմաստության հոգի, հայտնության հոգի, այս բանը տալիս է, որ մենք իրեն ճանաչենք, իրեն վայելենք այս աշխարհի մեջ։ Եվ այս բանը կատարվում է նախ մեր մտքի աչքերը լուսավորվելով, որպեսզի իմանանք Աստծո զորության գերազանց մեծությունը մեր մեջ։ Ինչ մեծ ու գերազանց զորություն է այս, պատմում է առաքյալը, կարդամ, ես իրանից լավ չեմ կարա ասեմ։ Այդ այն զորությունն է, որ Քրիստոսի վրա գործ դրեց, Եփեսացի 1:20, երբ նրան մեռելներից հարություն տվեց, նստեցրեց իր աջ կողմը երկնքի մեջ, ամեն իշխանության, պետության, զորության, տերության վրա, ամեն անունի վրա, որ կտրվի ոչ միայն այս աշխարհի մեջ, հապա գալիքի մեջ էլ։ Ուրեմն, մի հատ կարճ ձևակերպենք, որպեսզի կարողանանք ընկալել։ Աստված եկել է իմ մեջ, ոչ թե որ ես լավ մարդ եմ կամ խելացի անցյալ եմ ունեցել, ոչ թե որ ես որ լավ կրթություն եմ ունեցել, ոչ թե որ ես իմ պապան ու մաման խելացի մարդիկ են եղել, հապա որովհետև ես հավատացել եմ Քրիստոսին և Քրիստոսի արյունով ստացել եմ մեղքերի թողություն և քավություն։ Ճիշտ եմ ասում։ Ուշադիր լսեք, որտեղ սխալ ասեմ, ինձ ուղեք։ Ուրեմն Քրիստոսը Աստծո փառքի մեծությունը ապրում է իմ մեջ, փառք Աստծո։ Եվ
Es yepesatsinerin Pogos Arakyalı asma. Et hıska zorutyunn ela zer mej. Du uzum es imanas et inch zorutyun a ko mej. Et zorutyuna yerfor gortsadrvets merrats Khristosi vra, Khristosa harutyun arav merrelnerits. Et zorutyuna gortsadrvets Khristosi vra, Khristosa hanvartsvets. Et zorutyuna gortsadrvets Khristosi vra, Khristosa bartsratsav yerkink yev hor astadzo ach kog mnastets. Du ima patkeratsru es aghot tyanenk. Պետք է գնանք տուն։ Այդ զորությունը, որ Քրիստոսին մեռելներից հարություն է տվել, այդ զորությունը քո մեջ է։ Եվ դու հանդիպում ես արգելքների։ Օրինակ, հիվանդության, հակառակության, հերձվածողության, սատանայական գործարքների, որ կարող է հենց քո դեմ, քո ընտանիքի դեմ են գործել։ Բայց քո մեջ այդ զորությունը կա։ Եփեսացիներին Պողոս Առաքյալն ասում է, դուք չեք կարողանում այդ զորությունը գործադրեք։ Դուք այդ զորության մի չնչին մասն եք գործադրում։ Այն օրը ձեզ պատմեցի Ալբերտ Էյնշտեյնի մասին, ինձ դա լուրջ քրիստոնյա եղեք, Քրիստոսին շատ ա սիրել։ Ուրեմն սրանց էս մի հատ թուղթ են տալի, չեք ա եղել, շատ մեծ գումար, կարծեմ թե 10 թե 20 հազար դոլար ա եղել պատերազմից հետո, այդ հիմա ոնց որ 200-300 հազար դոլար կամ ավել։ Այս մարդը չի իմացել այդ չեկը փողա, դրել ա իր գրքի մեջ որպես էջանիշ։ Քանի տարի հետո նոր իմացել ա որ այդ փողա, ու սկզբից շատ նեղն ա եղել։ Հիմա Աստված մեզ հսկա մի հատ զորություն ա տվել, այդ զորության շատ փոքր մասն ենք մենք գործադրում։ Նայեք, հինգշաբթի, ավագ հինգշաբթի օրը եկեղեցին յուղ օծեց, տվեց մեր ձեռը, չէ՞, ամի ձեռս բռնել եմ, բայց ձեռը բռնելու համար չի տվել այդ յուղը։ Ասմա հանգարց մեկը հիվանդա, քսեք, աղոտ քարեք, թող լավանա։ Բայց մենք այդ յուղը պահում ենք։ Այսինքն Աստծում, եկեղեցում ես տված շնորները մենք դատարկ տեղերն ենք օգտագործում, չենք օգտագործում։ Մենք դրել ենք գրքի մեջ որպես էջանշան, բայց այդ էջանշան չէ, հսկա գումարները։ Երբեմն օգտագործում ենք այդ զորությունը, բայց ուշ-ուշ, նեղն ենք ընկնում, ճարչ ենք ունենում և օգտագործում ենք։ Ես ուզում եմ մի հատ բանով ավարտեմ այս բանը, շատ տգեղ անճորնի քրիստոնյա անունով մարդիկ կան, օրինակ հերս մահացել է, չեմ անում ինչ եղավ, մի պահ իջա ներքև երրորդ հարկն էինք, մի հատ քրիստոնյա եկե գոռում ա սաղի վրա, շատ շատ մարդ էր հավաքվել, ասեցինք ինչ եղել։ Ասմա այս տղին ասում է, ինչ եք եկել մեռել թաղելու, թող մեռելները թաղեն մեռելներին։ Քրիստոնեական 7 առաքինություններից մեկն է մեռել թաղելը։ Այս տղին չկարդացել ավետարանը, միտքը լուսավորված չի, իրան չի հետաքրքրում թե ինչ է, կանգնել է այդ բոլորի մոտ, ասում է ես սաղիցս շատ եմ հասկանում, դուք բոլորը տգետ եք, բայց ավետարանում թարս է գրած, ասում է հենց մի քրիստոնյա տենաս, մտածի որ ինքը քեզնից խելոք է, որտեղից էս անբարտավանության հոգին մարդու մեջ, սի չար ոգուցը։ Եվ Աստծո որդին եկավ, որպեսի սատանայի գործերը քանդի, և մենք կարողանանք այդ գործերը հասկանանք և հավատքով դրան հակատրվենք։ Եվ որ Քրիստոսը մեռավ, մարդկանց հույսը մեռավ Քրիստոսի հետ, մասնավոր աշակերտների,
Երբ որ ես յուղաբեր կանայք, որ գնացին Քրիստոսի մարմնին, յուղ անեն եւ խուն կանեն, երբ որ սրանք եկան, ասեցին, գիտես, ասին, Քրիստոս հարյավ է մեռելոց։ Այս աշակերտներն ասին, նստի, ես քեզ սուրճ կբերեմ, կխմես, ասին, կժմելեն։ Բայց սրանք չբացատրեցին, կներեք էլի, մենք քանի տարվա քրիստոնյա ենք, Հիսուսի հարությունը ոնց կարաս բացատրես։ Հիսուսի հարությունը դեպք է, իրադարձություն, իրողություն, որ մենք ամեն ընդունող կարող ստանալ մեղքերի թողության, քավության գրավը եւ Աստծո հոգիով կնքվել։ Ուրեմն քրիստոնեության մեջ զգացմունքները, էմոցիաները լավ բաներ են, բայց սրանք դեպքեր են, որ մենք առանց վերապահման պիտի ընդունենք։ Ես շատ կուզեմ այս բաները մենք տարբերենք իրարից։ Ուրեմն Քրիստոսի մահը եւ հարությունը կատարված իրողությունը եւ այդ իրողությունը ընդունողները ընդունում են ոչ միայն մեղքերի թողություն, հապա Աստծո այդ մեծ զորությունը գալիս է մեր մեջ, որը կիրառվեց Քրիստոսի վրա եւ նրան մեռելներից հարություն տվեց։ Երբ որ Ղազարոսը մահացավ, այս Ղազարոսի քույրը Մարիամը շատ ընտիր ավետարան գիտեր եւ կարողացել էր հին ուխտից ամեն բան տեղափոխել նոր ուխտ եւ հասկանում էր, որ Քրիստոսը պիտի գա եւ բոլոր մեռելները պիտի կենթանանան։ Բայց մի բան սխալ էր Մարիամի մոտ։ Այսօր մեր մոտ մի բան երանի սխալ լինի։ Մարիամը ինչ է ասում, նայեք, ուշադիր լսեք, ասում է, ես գիտեմ, որ իմ եղբայրը հարություն պիտի առնի վերջին օրը։ Հիսուսն ասում է, դու այդքան էլ ճիշտ չես մտածում, ես եմ ասում հարությունը, հարությունը ոչ թե պրոցեսը, իրավիճակը, հարությունը Քրիստոսի անձն է։ Եվ այդ անձնը, որ մենք հաղորդության խորհրդի միջոցով ընդունում ենք մեր մեջ, սիրելիներ, մենք ոչ թե հաց ու գինի ենք ընդունում, հապա Քրիստոսի անձը, որը նաև հարությունը։ Ես ուզում եմ մի հատ այս Եփեսացիս ուղերձը, իրար հետ կարդանք, մինչև մեր երգիչները գան կանգնեն, որ իրար հետ երգենք այդ սքանչելի երգը, համեցեք։ Ես չեմ դադարում ձեզ համար գոհություն մատուցանելու, ձեզ աղոթքներից մեջ հիշելով, որպեսի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, փառած Հայրը, տա ձեզ իմաստության հոգին, հայտնության հոգին իր գիտությունով, որպեսի սրտներիդ աչքերը լուսավորվելով իմանաք, ինչ է նրա ձեզ կանչելու հույսը, ինչ է նրա ժառանգության փառքի ճոխությունը սրբերի մեջ, ինչ է իր զորության գերազանց մեծությունը հավատացյալներից մեջ, իր կարող զորության գործադրությամբ, որ Քրիստոսի վրայի գործ դրեց, երբ նրան մեռելներից հարությունեց, նստեցրեց իր աջ կողմը երկնքի մեջ, ամեն իշխանության, պետության, զորության, տերության վրա, ամեն անունի վրա, որ կտրվի ոչ միայն այս աշխարհում, հապա գալիքի մեջ։ Ես ավարտում եմ այս խոսքը, ուզելով միշտ հիշեք, որ ինչքան մեծ է մեր պատասխանատվությունը Աստծո առաջ, անսահման ու հավիտենական մեծ ողորմություն է տվել մեզ, մեզ մեծ զորություն է տվել, տիեզերքի ամենամեծ զորությունը։ Դու պատկերացրա երկրագունդը ինքան զորեղ է, որ լուսինը բռնած պահում է 200,000 կիլոմետր հեռու, թիվը էլի, բռնած պահում է, չի թողում գնա։ Այդ զորությունը Քրիստոսի զորության համեմատ փոքրիկ բան է։ Եվ Աստված ուզում է այդ զորությունը մենք գործադրենք, գործի դնող մարդիկ ենք։ Եվ առաջի գործադրությունն ի՞նչ է, մեր սրտի մեջ,
Աստծո համիտենական երկնային թագավորության հաստատումը։ Տերը թող ամենքիս օրհնի։ Ամեն։